Ադրբեջանի նախագահ Ալիևի միջազգային թաղումը, թուրքերը, ադրբեջանցիները, եվրոպական կառույցները կոչ են արել Ադրբեջանի ղեկավարությանը հրատապ վերադարձնել բոլոր գերիներին։ Այս կոչի մեջ, ինչքան էլ որ զարմանալի լինի, ներգրավել են նաև ադրբեջանցիներ։ Եվ սա եղավ նրանից հետո, որ Ադրբեջանի ղեկավարությունը հայտարարեց, թե այլևս իրենց մոտ գերիներ չեն պահվում, իսկ մնացած այլ անձինք, ովքեր որ պահվում են, դրանք գերիներ չեն, այլ ահաբեկիչներ են։ Հիմա Ալի Եվ կտեսնի, թե ինչ է նշանակում ահաբեկիչներ։ Չէ որ Եվրոպան որոշեց, որ բոլոր փաստերը իրականություն են այն առումով, որ Ադրբեջանը Ղարաբաղյան պատերազմում օգտագործել է ահաբեկիչներ։ Այս է իսկական ահաբեկչությունը։ Եվ հիմա ինչ խնդիր ունի Ալիևը, որ չի վերադարձնում հայ գերիներին։ Խնդիրը միակն է. Հայաստանին պետք է գերիներով պարտադրի, որպեսզի Հայաստանը Ադրբեջանին տրամադրի այդ միջանցքը։ Միևնույն ժամանակ Հայաստանը պարտավոր է չտրամադրել այդ միջանցքը, քանի որ ունի առավել մեծ պատճառներից կարևորագույնը նաև, որ մինչև այսօր Ադրբեջանը չի իրականացրել նոյեմբերի 9-ի ստորագրված պայմանագրի կետերը, որի մեջ մտնում էր գերիների վերադարձը, բոլորը բոլորի դիմաց։ Իհարկե, սա Ռուսաստանի Դաշնության խնդիրն է, որպես այդ պայմանագրի երաշխավոր կողմ, Ռուսաստանը պետք է ստիպեր, պարտադրեր, համոզեր, աներ հնարավոր ամեն ինչ, որպեսզի Ադրբեջանը կատարեր այդ բոլոր կետերը, հետո նոր պահանջեր Հայաստանից միջանցք դեպի Նախիջևան։ Եվրոպան և ԱՄՆ-ն Հայաստանին հստակեցության արգելում են, որ Հայաստանը Ադրբեջանի տրամադրի այդ միջանցքը։ Ադրբեջանի ղեկավարությունը Ալիևի գլխավորությամբ պետք է զբաղվեն իրենց պաշտպանությամբ Ադրբեջանի ներսում։ Ադրբեջանցիները կատաղած են Ալիևի վերջին գործողությունների վրա, թե ինչպես են ամորանում, որ Ադրբեջանը տվել է տասնյակ հազարավոր զոհեր ու Ալիևը շարունակում է կյանքը վայելել, դեռ մի բան էլ հրճվանքով խոսի այդ զոհերի ծնողների հետ։ Այնպես որ Ալիևի վերջը իսկապես եկել է նաև այն պատճառով, որ Անկարայում քննարկում են Ալիևի հերացումը եւ Ադրբեջանին նոր ղեկավարով ապահովելու գործընթացը։ Էրդողանը որոշել է ազատվել Ալիևից։ Ինչու՞։ Որովհետեւ Ալիևը, եթե այսպես շարունակվի, կարող է նաեւ հրաժարվել Թուրքիայից եւ չիրականացնի Էրդողանի եւ իր միջև ձեռք բերված պայմանավորվածությունը, որ պատերազմը հաղթում են։ Ադրբեջանն էլ հնարավորինս արագ մտնում է Թուրքիայի գազ եւ Թուրքիայի հետ միանում է ռուսների հետ ձեռք բերված պայմանավորվածությամբ այդ նոյեմբերի 9-ի ստորագրված փաստաթղթի շնորհիվ Հայաստանի միջանցքով։ Այդ միջանցքը նշանակում է Թուրքիայի եւ Ադրբեջանի ցամաքային միացում։ Եվ հենց դրա համար Թուրքիան, Ադրբեջանը եւ Ռուսաստանի Դաշնությունը ունեն պայմանավորվածություն։ Հայաստանին բոլոր կողմերից ճնշելու են, որ Հայաստանը այդ միջանցքը տրամադրի։ Հայաստանը ունի հնարավորություն այս պայմանավորվածությունը չկատարելու։ Հնարավորությունն այն է, որ պետք է դիմել Եվրոպային եւ ԱՄՆ-ին պաշտպանել Հայաստանի անվտանգությունը եւ իրավունքները։ Ինչպես է ստացվում, որ Թուրքիան, Ռուսաստանն ու Ադրբեջանը պարտադրում են այն, ինչ ցանկանում են, եւ Հայաստանը պետք է դա խոնարհաբար կատարի, իսկ Ադրբեջանը չպետք է վերադարձնի հայ գերիներին։ Դեռ մի բան էլ անում են հայտարարություն, որ իրենք այլևս գերի պահվող անձինք չունեն։ Եվ այս բոլոր իրադարձությունների ֆոնին Ադրբեջանի նախագահը Ադրբեջանից մաքրում է թուրքական լրտեսությանը։ Չէ՞ որ նախքան պատերազմը եւ պատերազմի ընթացքում եւ որը զայրացրել է Էրդողանին, Ալիևը ոչնչացվելու է իր պահվածի համար։ Էրդողանին զայրացրել է այն փաստը, որ իրեն հասել են տեղեկություններ, որ Ալիևը մտադրված է ընդհանրապես Թուրքիայի առջև դնել խնդիրներ, եւ Ալիևին հետաքրքրում է այն, որ ինքը ավելի հզորանա, քան Թուրքիան։ Եվ Էրդողանի ու Ալիևի մեջ եղել է նաեւ պայմանավորվածություն, որ եթե պատերազմ սկսի ԱՄՆ-ն Իրանի դեմ, Թուրքիան եւ Ադրբեջանը պետք է աջակցեն ԱՄՆ-ին Իրանի դեմ պատերազմում եւ գնան ռազմական գործողությունների։ Ալիևը հրաժարվել է դրանից, եւ այդ բոլոր պայմանավորվածությունները պատերազմից առաջ քանդվել են, եւ բոլորին էլ հայտնի է, որ այս պատերազմը լրիվ կազմակերպեց ու գլխավորեց Էրդողանը։ Թուրքական բանակն էր ամեն ինչ իրականացնում, թուրքական բանակն է եղել այս ամեն ինչի հետևում, թուրքական բանակն է իրականացրել բոլոր օթային հարձակումները, եւ թուրք գեներալն էր, որը գծագրել էր այս պատերազմը եւ որը բերեց հաջողություն Ադրբեջանի, նա ավիավթարից մահացավ։ Հայաստանի ղեկավարությունը ունի հնարավորություն քանդել թուրք-ադրբեջանական հարաբերությունները, ջախջախել Ադրբեջանի։ Ադրբեջանը սկսում է մտածել, որ կարող է առանց Թուրքիա գոյատևել, բայց դա անհնարին է։ Ադրբեջանի ղեկավարությունը առանց Թուրքիա կքանդվի, եւ Ադրբեջան պետություն չի մնա։ Ռուսաստանի Դաշնության վրա է հույս դրել Ալիևը եւ մտածում է, որ ավելի լավ է համագործակցել ռուսների հետ, քան Էրդողանի։ Իհարկե, ադրբեջանցիների մեծ մասը մտածում է, որ Թուրքիան է իրենց փրկիչը, եւ պետք է Թուրքիայի հետ գնալ
մնալ առաջ անգամ միանալ Թուրքիային, որպես Թուրքիայի կազմ պետություն լինել, բայց Ալիևը այլ մտքեր ունի, քանի որ ինքը մտածում է, որ եթե ինքը գնա Էրդողանի հետ այդ պայմանավորվածությունների ի կատարածմանը, ապա ինքը կզրկվի նախագահությունից։ Եվ այսպես Իրանում տարվել է ադրբեջանցիների վերջը։ Իրանական սահման մուտք գործող ադրբեջանցիները կռիվ են սարքել իրանցիների հետ, եւ իրանցի մաքսայինները եւ իրավապահ աշխատակիցները ադրբեջանցիներին դաժանորեն սատկացրել են։ Եվ սրանից հետո տարածվել է մի աղմուկ, որ լարվում է Իրան-Ադրբեջան հարաբերությունները եւ իրանցիները ատում են ադրբեջանցիներին։ Իրանցիները իրականում այդ պատճառներն ունեն, քանի որ պատերազմի օրոք ադրբեջանն էր, որ ռմբակոծում էր իրանական գյուղերը, եւ Իրանը օգտագործվեց Ադրբեջանի հաղթանակ ապահովելու համար, քանի որ հայկական զորքերը չէին կրակում այն ուղությամբ, որտեղ գտնվում էր Իրանի սահմանը, եւ այդտեղից էլ ադրբեջանցիները օգտվելով հենց այդ նույն ուղությամբ էին գրողները կազմակերպում եւ հենց իրենք էլ ռմբակոծում էին իրանցի քաղաքացիներին, նրանց տները, բնակավայրերը, որը դատապարտվեց Իրանի իշխանությունների կողմից։ Իսկ այսօր Իրանի իշխանությունները ընդհանրապես կարծես թե կտրել են դիվանագիտական հարաբերությունները Ադրբեջանի հետ, և նույնն են ցանկանում իրականացնել Թուրքիայի հետ։ Իրան-Ադրբեջան հարաբերություններ ներկա պայի դրությամբ գոյություն չունեն։ Ինչքան էլ ադրբեջանցիները փորձեն ցույց տան, որ իրենք առանց Իրան ավելի ուժեղ են, և Իրանը, Վրաստանը իրենց համար հարևան պետություններ չեն, և իրենց համար կարևորը Թուրքիան է, և Հայաստանի տարածքով կստանան միջանցք ու Թուրքիայի հետ կունենան ցամաքային կապ, այդ դեպքում նաև կհզորանան Իրանից և Վրաստանից։ Ստացվում է մի բան, որ իրանական բանակը վերջին շրջանում լրջագույն վերահսկողության տակ է առել ադրբեջանական զինված ուժերին Ղարաբաղյան նոր գրավատարածքների եւ Նախիջևանի ողջ երկայնքով։ Առաջ են բերվել ծանր զինտեխնիկաներ եւ ուտակվել են մեծ թվով զորամիավորումներ ընդդեմ Ադրբեջանի եւ Թուրքիայի ահաբեկչության, եւ իրանցի գեներալներն ու զինվորականները վերջին շրջանում դատապարտեցին ադրբեջանի գործողությունները, որոնք նաեւ վնասներ են հասցրել Իրանին, որի համար Ադրբեջան անգամ ներողություն չի խնդրել։ Հիմա էլ Ադրբեջանը եւ Թուրքիան սպառնում են Իրանին, ինչպես իհարկե ահաբեկչությամբ։ Իրանի դեմ գործողություններ ցանկանում է ծավալել Թուրքիան եւ Ադրբեջանը, սա հենց այսպես է, եւ սրա հովանավորը ԱՄՆ-ն է։ Եվ իրանցիները այս ամեն ինչը պարզ հասկացել են ու գիտակցում են, որ պետք է հեռու մնալ ադրբեջանցիներից եւ թուրքերից, եւ հարկ եղած ժամանակ նրանց իրենց տեղը ցույց տալ համապատասխան գործողություններ իրականացնելով նրանց սադրանքների։ Վերջին շրջանում իրանցի հայտնի զինվորականներից մեկը ադրբեջանական բանակի մասին ասել է հետևյալը, որ ադրբեջանական բանակ ինքը չի ճանաչում։ Ինքը ճանաչում է մի երկիր, որտեղ կարծես թե բոլոր երկրներից ներգրավվել են անձինք ու դարձել են մեկ ահաբեկչական հսկա միավոր։